Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։ Աղբահանության և սանիտարական մաքրում։ Պարոն փոխքաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում աղբահանության աշխատանքներն իրականացվել են երկու հերթափոխով, ցերեկային հերթափոխի ընթացքում շահագործվել է 42, գիշերային հերթափոխի ընթացքում 39 տեխնիկա։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով երկու հերթափոխով իրականացրել են 294 սանմաքրման աշխատակիցներ, որը կազմում է գրանցված աշխատակիցների 85%-ը։ Մնացած 15% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության և արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունը իրականացվել է 7 փոշեկուլ մեքենաներով, աշխատանքների իրականացման համար շահագործվել է Բելառուս տեսակի 6, Քաթ տեսակի 2 տրակտոր, 7 ինքնաթափ և 10 ջրցան մեքենաներ։ Հաշվետու ժամանակահատվածում ԵԱՍՄ համայնքային հիմնարկի թեժ գիծ հեռախոսահամարին ստացվել է 38 զանգ, իսկ ակտիվ քաղաքացի հարթակով քաղաքացիների կողմից ստացվել է 81 հայտ, որից 11-ը գտնվում է ընթացիկ, 70-ը կատարված կարգավիճակում։ Նշեմ նաև, որ Վիոլա ջուր ընկերության կողմից կենտրոն վարչական շրջանում իրականացվել դիտահորերի մաքրման աշխատանքներ, որոնցից 60-ից մեր աշխատակիցներն են իրականացրել աղբի տարածքի մաքրման և պատշաճ տեսքի բերման աշխատանքները։ Այսքանը, շնորհակալություն։ Պարոն Կատվելյան, երկու բառով կներկայացնեք, մենք փոշեկուլ մեքենաներ ենք, էրչերները եկան, հասան, տեղին չեղավ և այդ գործընթացը ոնց է առաջ գնալու։ Այս պահին տեղի ունենում վարորդների հավաքագրման պրոցեսը, Կերշեր ընկերության ինստրուկտորների կողմից արդեն սովորեցնում են վարորդներին ինչպես օգտագործեն մեքենաները և արդեն հանձնման ընդունումից հետո արդեն կսկսեն աշխատանքներ իրականացնել։ Նախատեսում ենք մոտ ապրիլի 5-ից 7-ի կողմերը արդեն աշխատանքներ իրականացնեն։ Բայց եթե չեմ սխալվում, մենք այդտեղ մի հատ հարց ունենք, ավագանիով պետք է հաստիքացուցակի 12 ավելացում անենք, ճիշտ է, 12 հաստիքի ավելացում, որպեսզի տվյալ աշխատակիցները այդ հատուկ տեխնիկան սպասարկեն։ Այսինքն մեր այդ ավագանու նիստից առաջ մենք չենք կարող այդ մարդկանց գործի ընդունել, քանի որ հաստիք չենք ունենա։ Այս պահին որոշակի մենք մեր ջրցանների վարորդներին ենք սովորեցնում, բայց այո, հաստիքների կարիք ունենք, հակառակ դեպքում չենք կարող աշխատացնել։ Շատ լավ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։